Գառնու տաճարի հարեւանությամբ կառուցվող սրճարանի դեմ բողոքող երիտասարդներն ավելի քան կես տարի շարունակված պայքարից հետո հիմա արդեն միմյանց շնորհավորում են ու խոսում հերթական հաղթանակի մասին։ Զանգում են գյուղից արդեն եւ շնորհավորում են, շնորհակալություն են հայտնում, ինստում է արդեն իրանք նահանջել։ Ինչ որ տեսնելով քաղաքացիների որոշակի տրամադրվածությունը, նրանք հետ կանգնեցին այդ հենց մտածած ծրագրից։ Սրճարանի գաղափարից հրաժարվելու նախարարության մտադրության մասին ակտիվիստները տեղեկացել են մամուլից։ Գառնի արգելոցում սրճարան չի կառուցվի վերնագրով, նաև հետքում էր հոդված հրապարակվել, որում ասվում էր, մեջբերում եմ, մշակույթի նախարարությունում այսօր քննարկվել է Գառնի արգելոց տարածքում տաճարի հարևանությամբ սրճարան կառուցելու հարցը, և նախարարի տեղակալ Արև Սամոելյանը հայտարարել է սրճարան կառուցելու մտքից հրաժարվելու մասին։ Այս անգամ, սակայն, ակտիվիստների ուրախությունը կարճ տևեց, պարզվում է, մշակույթի նախարարությունը սրճարանի կառուցման մասին պաշտոնական որևէ հայտարարություն չի արել։ Այս մասին Ազատությանը փոխանցեց նախարարության աշխատակազմի հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Ալլա Սերոփյանը։ Մենք պաշտոնական որևէ հայտարարություն չունենք, այս պահին որևէ քայլեր չի ձեռնարկվի, մինչև, չգիտեմ, քննարկումները կավարտվեն և կորոշվի, թե ինչ արվելու։ Այն, որ նման հայտարարություն իր կողմից չի հնչել, պնդեց նաև մշակույթի փոխնախարար Արև Սամոելյանը։ Նա խուղեց, որ ոչ թե սրճարան էր կառուցվելու, այլ սեղան աթոռեր տեղադրվելու, հետո հավելեց, որ իր կարծիքն իր գիրատեսչության կարծիքն է։ Հանդիպումներ ու քննարկումներ են տեղի ունենում մտահոգ անձանց հետ, լսվում են բոլոր դիտողություններն ու ընկալում են, որ որոշակի անհանգստություններ կան։ Վերջնական որոշումը կկայացնեն քննարկումներից հետո։